Ո՞ւմ է պետք, սիրելի ժողովուրդ, այն երկիրը, որտեղ որ մենք մեր մայրենի լեզվով չպիտի խոսենք։ Ո՞ւմ է պետք այն երկիրը, որտեղ մենք մոռանալու ենք, թե ով է եղել Մեսրոպ Մաշտոցը, ով է եղել Սահակ Պարթևը, ով է եղել Վիկտոր Համբարձումյանը, ով է եղել Այվազովսկին, Թումանյանը, Սևակը եւ մնացյալ մեր բոլոր մեծերը։ Այդ երկիրը Հայաստանը չէ, այդ երկիրը քրիստոնյա այս երկիրը չէ։ Ո՞ւմ է պետք այն երկիրը, որտեղ մոռացվել է Հայոց ցեղասպանությունը։ Ո՞ւմ է պետք այն երկիրը, որտեղի ժողովուրդը չի հիշում, որ կոտորվել է իր անմեղ 5000 հայորդի զաւակները թշնամու ձեռքից։ Ո՞ւմ է պետք այն ժողովուրդը, որ չի հիշում, որ Արցախում մենք կորցրել ենք բազում, բազում հոյակերտ քրիստոնեական տաճարներ։ Եւ ի վերջո, եթե մենք պիտի ապրենք այս երկրում, մենք պիտի մնանք Մեսրոպ Մաշտոցի եւ Սահակ Պարթևի արժանի զաւակները։